Գիտեք, Նիկոլ Փաշինյանը չի հասկանում, որ ինքը ոչ միայն խախտում է դիվանագիտական էթիկետը, երբ որ դու գնում ես մեկ այլ հարթակ եւ սկսում ես բամբասել քո ռազմավարական դաշնակցից, այլ նաեւ չի հասկանում, ես էստեղ համաձայն եմ Սահակաշվիլու հետ, որ Պուտինը, ես չգիտեմ ինչպիսի բարեկամ է հիմա Ռուսաստանը, բայց որ Ռուսաստանը կարող է լինել ծայրահեղ վտանգավոր թշնամի, չի հասկանում, որ Եվրոպական Պարլամենտում ասելով, որ Ռուսաստանը ուզում էր օգտվելով, չգիտեմ, հետ պատերազմյան իրավիճակից Հայաստանում հեղաշրջում իրականացնել, չի հասկանում, որ դրանով ինքը վտանգում է այս պահին Ռուսաստանում ապրող եւ աշխատող Հայաստանի ազգությամբ հայ մեր հայրենակիցներին, որոնց 3 միլիոն մենք հայ ունենք Ռուսաստանում, որոնց մի մասը Ռուսաստանի քաղաքացի են, իսկ մի մասը միգրանտներ են, որոնց ուղարկած տարեկան մի քանի միլիարդ տրանսֆերների, հա, միլիոն կներեքի արդյունքում իրենց բարեկամները այստեղ գոյատևում են այդ գումարների հաշվին։ Սա աբսուրդ է, սա, գիտեք, մարդը այդպես էլ դուրս չեկավ էլի այդ հայկական ժամանակի կլիշեներից, հայկական ժամանակի այդ գծերից, երբ որ դու կարող ես ինչ-որ բան ասել եւ քո խոսքի հետևանքների համար պատասխանատվություն չկրել, դուք պատկերացնում եք ինչ կլինի, եթե մեկ կամ երկու ամիս Ռուսաստանը որոշի հավեսի համար լարսը փակել։ Ես չեմ ասում ավելի այլ պատժամիջոց, կամ գազի գինը որոշի Հայաստանին վաճառել այնպես, ինչպես վաճառում էր Եվրոպական Միությանը։ Պատկերացնում ենք այստեղ ինչ կլինի։ Ես չգիտեմ, շատերը որոշ քաղաքականներ ասում են, դե ոչինչ, գազից չենք օգտվի։ Հա, դե երևի հա այդ բաններ չի ասում, գագիկ, չգիտեմ ինչ աններ ասում, դե ինքը իրանք երևի Թուրքիան էլ բողոքում է մեր ատոմական։ Բնականաբար, եւ ես ձեզ ասեմ, որպես Եվրոպական ինտեգրման հանձնաժողովի երկար տարիների նախագահ, այո, Եվրոպական Միության օրակարգում մշտապես եղել է Մեծամորի ատոմակայանը փակելը, եւ Հայաստանի նախկին իշխանությունները կարողացել են անընդհատ բանակցելով ժամանակ ձգել, ասելով, որ մենք այլ ընտրանքային էներգակիրների աղբյուր այս պահին դեռևս չունենք, եւ ստանդարտները դեռևս համապատասխանում են ՄԱԳԱՏԵ-ի չափորոշիչներին, ատոմակայանը կարողացել են պահել, բայց մշտապես ԵՄ-ի օրակարգում եղել է, եւ Ադրբեջանի իբր քաղաքացիների անունից ՄԱԳԱՏԵ-ին ուղված կոչը, ես կարծում եմ, հերթական գործիքը կարող է լինել նաև մեզ ատոմակայանից զրկելու։ Գիտեք, երբ որ մենք գործ ունենք մի գործչի հետ, որը չի հասկանում, որ իր հայտարարությունները ընդհանրապես հայտարարություններ չեն, որը արժանանում է Եվրոյոնջաների ծափահարությանը, այդ հայտարարությունները իրեն հետևից բերում են ուղղակիորեն անվտանգային մեծ ռիսկեր թե Հայաստանի, թե ուրեմն նաև Ռուսաստանում բնակվող մեր հայրենակիցների համար, այստեղ, գիտեք, մնում ասել, որևէ ադեկվատ ձևակերպում չկա։